Այդ շանթի եթերում լրատվության ժամ է, այսօր փետրվարի 2-ն է, օրը շաբաթ, կարևորի մասին նախ համառոտ։ Այցելություն Քյոլն և Բեռլին, հանդիպումներ բարձրաստիճան պաշտոնատար անձանց հետ, հետագա գործակցության ամրապնդում, վարչապետ Նիկոլ Փաշինյանի երկօրյա այցը Գերմանիա ավարտվեց։ Նոր տեղեկություններ դեկտեմբերի 4-ին Շիրակի մարզում Սու 25 մարտական ինքնաթիռի կործանման մասին Պաշտպանության նախարարությունը Շանթնյուզին մեկնաբանություններ է տվել։ Երիտասարդ Թեկնածուն ընդդեմ 18 տարվա գյուղապետի, Հարիճում համայնքի ղեկավարի պաշտոնի համար պայքարողները ազգականներ են։ Նոր երթուղային ցանց, տրանսպորտային միջոցների նորացում և համաչափ սպասարկում, Գյումրիում ամռանը կսկսեն նոր երթուղիներով աշխատել, իսկ սպասարկման թույլտվություն կունենա մեկ ընկերություն։ Ավարտվել է Հայաստանի վարչապետի երկօրյա պաշտոնական այցը Գերմանիայի Դաշնային Հանրապետություն։ Գերմանիայի կանցլերի և Բունդեսթագի նախագահի հետ հանդիպումներից հետո Նիկոլ Փաշինյանին Բեռլինում ամրոցում ընդունել է Գերմանիայի նախագահ Ֆրանկ Վալտեր Շտայնմայերը։ Շտայնմայերը ընդգծել է, որ երկու երկրների միջև առկա է բարձր մակարդակի քաղաքական երկխոսություն, որը պետք է շարունակաբար ամրապնդել և օգտագործել այլ ուղություններով ևս համագործակցությունը զարգացնելու համար։ Շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար, վարչապետ Նիկոլ Փաշինյանը նշել է, որ Հայաստանի համար Գերմանիան կարևոր գործընկեր է և Հայաստանի կառավարությունը պատրաստ է շարունակել ակտիվ միջպետական երկխոսությունը։ Զրուցակիցները քննարկել են հայ-գերմանական գործընկերության ընդլայնմանը, Հայաստան-Եվրամիություն հարաբերություններին և այդ համատեքստում համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրին, տարածաշրջանային և միջազգային օրակարգին վերաբերող հարցեր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը գրառում է կատարել պատվավոր հյուրերի գրքում, ուշ երեկոյան վարչապետը վերադարձել է Երևան։ Նիկոլ Փաշինյանը երեկ հանդիպել է նաև Գերմանիայի տնտեսության, Արևելյան հանձնաժողով, Արևելյան Եվրոպա միության և Գերմանական առաջատար ընկերությունների ներկայացուցիչների հետ։ Գործադիր տնօրեն Միխայել Հարմսը ասել է, որ Հայաստանը շատ հետաքրքիր օրինակ է տնտեսական առումով, քանի որ միաժամանակ ինտեգրվում է և Եվրոպական միությանը, և Եվրասիական տնտեսական միությանը։ Վարչապետ Փաշինյանը տեղեկացրել է, որ Հայաստանի կառավարությունը նախատեսում է հանքարդյունաբերության ոլորտում չափանիշները բարձրացնել և տնտեսության կառուցվածքում լոկոմոտիվ դարձնել տեղեկատվական և բարձր տեխնոլոգիաները։ Հանդիպման ավարտին ստորագրվել է մտադրությունների մասին հուշագիր։ Մեր առաջիկա օրակարգի կարևոր հատվածը հենց տնտեսությանն է վերաբերում, որովհետև քաղաքական փոփոխությունները տնտեսական փոփոխությունների հնարավորություններ են ստեղծել։ Մենք ցանկանում ենք Հայաստանի տնտեսության կառուցվածքում լուրջ փոփոխություններ անել։ Նախատեսում ենք հանքարդյունաբերության ոլորտում մեր չափանիշները բարձրացնել և տնտեսության կառուցվածքում լոկոմոտիվ դարձնել տեղեկատվական և բարձր տեխնոլոգիաները։ Հայաստանում սեփականության իրավունքը երաշխավորված է և պաշտպանված։ Մեր ուղերձը հետևյալն է. Դուք ազատված եք բոլոր հնարավոր կոռուպցիոն պարտավորություններից, որ եղել են նախկինում։ Բոլոր ներդրողների նկատմամբ ունենք նույն վերաբերմունքը և ասում ենք, եկեք Հայաստան ներդրումներ արեք, հարստացեք և հարստացրեք։ Շնորհավորում ենք ձեզ խորհրդարանական ընտրություններում համոզի չհաղթանակի և հստակ մանդատի կապակցությամբ, որը ձեզ տվել է Հայաստանի ժողովուրդը։ Մենք ողջունում ենք բարեփոխումների ձեր ծրագիրը։ Հայաստանի հետ կապված մեր օրակարգը շատ հավակնոտ է։ Ապրիլին մենք մեծ տնտեսական պատվիրակությամբ գալու ենք Հայաստան։ Այսօր ստորագրելու ենք մտադրությունների մասին հուշագիր, որը հենց վերաբերում է Հայաստանի առաջնահերթություններից մեկին՝ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտին։ Հայաստանը նաև շատ հետաքրքիր օրինակ է տնտեսական առումով, որպես երկիր, որը միաժամանակ ինտեգրվում է և Եվրոպական միությանը, և Եվրասիական տնտեսական միությանը։ Դա բարձրացնում է Հայաստանի ներդրումային գրավչությունը։ Ռուսաստանի Դաշնությունից Հայաստանի Պաշտպանության նախարարությունն ուղարկել դեկտեմբերի 4-ին Շիրակի մարզի տարածքում կործանված Սու 25 մարտական ինքնաթիռի սև արկղի ձայնային կարդիոգրամայի արդյունքները։ Ինչպես ավելի վաղ էինք հայտնել, սև արկղի փորձաքննություն իրականացվելու էր Ռուսաստանում։ Այսօր արդեն ռուս մասնագետները որոշ տեղեկություններ ունեն, որոնք սակայն սև արկղի ամբողջական պարունակության շատ քիչ մասն են կազմում։ Այս մասին Շանթնյուզին հայտնել է Պաշտպանության նախարարի մամուլի քարտուղար Արծրուն Հովանիսյանը։ Ոչ մի բան չեմ կարող
կարող ասել, կա քննություն, քննությունը ցույց կտա։ Դրանք ընդամենը էքսպերտիզայի արդյունքներն են ձայնային վերցանման, որը պարամետրերից մեկն է միայն, իսկ նման պարամետրերը տասնյակներով են։ Այս պահին որևէ հստակ եզրակացություն անհնար է անել։ Քննությունը իրականացվում քննող մարմինը կօգտվի այդ տվյալներից կամ փոփի, և եթե անհրաժեշտություն կլինի, եթե գաղտնիք չի պարունակի, կհրապարակի ամբողջական տվյալներ, նշել է Արծրուն Հովանիսյանը։ Այսօր հերթական փլուզումն է տեղի ունեցել Մուշ 2-2 թաղամասում։ 21-րդ շենքի 57-րդ բնակարանի ննջասենյակի առաստաղի ծեփաշերտը ամբողջությամբ փլուզվել է։ Սենյակում քնած են եղել Կիրակոսյանների ընտանիքի 2 մանկահասակ երեխաները։ Նրանց ծնողները փլուզումից րոպեներ առաջ հասցրել են դուրս հանել սենյակից։ Ծեփաշերտը մոտ 8 սանտիմետր հաստությամբ ընկել է երեխաների մահճակալներին։ 2015 կառուցված շենքերում սա առաջին դեպքը չէ։ 3 տարի առաջ փլուզվել էր նույն բնակարանի մյուս սենյակի առաստաղի ներքին հարդարումը։ Շինարական թերություններով կառուցված շենքերում անհարթությունները շինարանները քողարկել են հաստ ծեփաշերտի տակ։ Երեխան պստիկս տարի 6 ամսկանը լաց եղավ, ես եկա վերցրեցի, հետո մեծիս վերցրեցի, մի 15 րոպե ընթացքում ես գմբնա եղավ։ Ցիգամենը հաստն է 7-8 սանտի հաստություն ունի ինքը թավանի, այս ծանրությունը ինք իրանով ծանր է, իսկ հարագուսով այս ծանրությունը պահելու համար հատուկ տեխնոլոգիա է, պետք որ պահե, թե չէ սպես սովորական սվաղած վիճակում չի պահե, կողքերը քիչ է սվաղը, բայց մեջտեղը այս 7-8 սանտի հաստություն կա, այս բնական է, էպկուզե եղնի, ճիշտ է, կողքի սենյակն եղել է մի քանի տարի առաջ, բայց այս հաստությունները որ նոր սպես է դիպելու։ Շամը նորմալ ինչքան է, ինչքան պիտի լինի։ Ես ճիշտ ասա շինարական նորմայի, բայց 1-2 սանտին ինձ կթվա բավարար պետք է լինի այդ պահելու համար։ Բայց դեռ 7-8 սանտի նման շինանյութի հաստություն, նման ծանրությունը հնարավոր չէ պահել, հատկապես լուստրներն էլ որ մեջտեղը կախվում են, լուստրի այդ մանեգներ չի հասնում բիտոնին։ Բալո դիգան լուստրը բրձան գարան շուշի դարավ։ Անվորակ կիպսոնի տեղը, մերած կիպսոնի տեղը, ես շինավորության մեջ աշխատել եմ, գիտեմ, մերած կիպսոնի տեղը ավերջաշտ շիրակը հատուկ, ինք վադայի մուսակսեն, չենք սե պիտոնին որ սվաղեն են ուրենոր պայ է, դեմար չի պայ։ Կողքի սենյակը նույն վիճակին է եղել, փլվել են, վերանորոգվել, այստեղ մնացել է հյուրասենյակն ու խոհանոց, թե դրանց ճակատագիրն էլ ինչ կեղնի չեմ կարող ասել։ Քանի տարի առաջ են մեր հետևի շենքն է, էլի 4 հագիր պատալոգներ պլե, զուգանեին, լաշե, կատոց, դիմախուդեր, ավջի աշխատի, քրտնիկը։ Շինարական թերություն է, որ նոր եկել է ի սկզբանե, և այսօր մենք ամեն ժոպե, ամեն պա այս հետևանքները տեսնում ենք, չագեշտով ասած վայելում ենք, պայմանավորում ենք գումարայինը, մածերյալը, նյութերը, շինանյութերն ես եմ տալիս, վճարում է տանտերը, կատարվող աշխատանքի համար, բայց կոնկրետ այս պարագայում մեկչում տարբեր կերնը, որտեղ ես իրանց վիճակը գիտեմ, իրանք սոցիալապես անապահով խավ են, կարող է այդ աշխատանքների մեջ էլ նորից օգնենք իրենց։ Փետրվարի 17-ին Շիրակի մարզի 2 Աշոցք և Հարիչ համայնքներում կայանալու են համայնքի ղեկավարի ընտրություններ, 2 համայնքում էլ մրցակիցներ կան, ինչը նախորդ ընտրությունների ժամանակ չի եղել։ Օրինակը Հարիչում է, գործող գյուղապետը 2001 թվականից մրցակիցներ չի ունեցել, 5 անգամ ընտրվել ու վերընտրվել է, այս ընտրություններում գյուղապետի պաշտոնին հավակնող ևս 1 թեկնածու կա։ Մրցապայքարը թեկնածուների միջև դուրս է եկել գյուղերում ընդունված ավանդական ձևաչափից, երբ ընտրվում էր մեծ ազգություն ունեցող թեկնածուն։ Հարիջեցիները 2 թեկնածուներից պահանջում են նախընտրական ծրագրեր ներկայացնելու, խոստումները հիմնավորել գործնական քայլերով։ Հարիջի գյուղապետարանին և գյուղի մյուս մարդաշատ վայրերում հայտարարություն է փակցված, իսկ բովանդակությունն այսպիսին է. Ընտրողները գյուղապետի թեկնածուներին հրավիրում են գյուղապետարանի դահլիճ, հանդիպելու ընտրողների հետ ու իրենց ծրագրերը ներկայացնելու համար։ 2 թեկնածուների նախընտրական համատեղ հանդիպման նախաձեռնողը Հարիջի բնակիչ Տիգրան Մամբելյանն է։ Այս տարբերակով որոշել է օգնել գյուղացիներին ընտրություն կատարել 18 տարի պաշտոնավարող գյուղապետի և երիտասարդ թեկնածուի միջև։ Այսպիսի հանդիպումներ ես ձեզ հավատացնում եմ, բացի օգուտից ոչինչ չեմ բերում, նրանք օգնում են նորից վերակողմնորոշվելու, նորից իրենց կողմից նույնիսկ չնկատած հարցերի, ծրագրերի վերանայման, որպեսզի ամեն մի խոստում և խոստացած, այսօրվա օրվա պահանջն է արդեն, որպեսզի դա դառնա իրականություն։
Երկու թեկնածուներն էլ համաձայնել են հանդիպմանը։ Գործող գյուղապետն է նշում, իր համար հաշվետվություն են անցած 18 տարիները։ Գյուղապետի պաշտոնը զբաղեցնում է 2001 թվականից։ Առաջին անգամ ընտրվելիս է լուրջ մրցակցություն եղել, հետո արդեն հարիճը ուրիշ գյուղապետ չի ունեցել։ Միայնակ եմ եղել հնդրությունների ժամանակ, դրել են, դուրս են եկել, ձեր ասած հնդրական օրենսգրքի պահանջները, կարգը չի խախտվել։ Այս անգամ էլ թեկնածուները երեքն են եղել։ Գյուղի մեխանիզատորն ու գործող գյուղապետի մոտ ընկերը ինքնաբացարկ է հայտնել։ Մյուս թեկնածուն էլ Ռոլանդ Նազարեթյանի ազգականն է, երկուսն էլ գյուղի ամենամեծ չալղյանների ազգից են։ Բարեկամական կապերն ու ժամանակավոր մրցակցությունը փորձում են տարանջատել։ Ազգականներ են, քոր եղբոր տղաներ էլ այդպես, հերո հեղոր եղբոր տղաներ։ Ես օրինակ առաջ ընտրություններին, որ ասում եմ, որ լուրջ մրցակցական, դրա հետ հետո խնամի ենք տարը, իմ աղջկաս սկերսարն է ինքը, ու շատ մոտ հարաբերություն, ես այդպես քենակալ, ոխապամարդ չեմ, էլի կարող ես տեղ մի քիչ ճղայնանամ, ասեմ 5 րոպե հետո ես կմոռանամ ամեն ինչ։ Սա հանրապետությունում տեղի ունեցած երևույթների տրամաբանական շարունակությունն է։ Ես ուղղակի բազմիցս առիթներ եմ ունեցել ասելու բոլոր դեպքերում հարիջի հասարակությունն է որոշողը, թե ով պետք է լինի համայնքի ղեկավարը։ Մեր կյանքը չի սկսվել ընտրություններով և չի ավարտվելու ընտրություններով։ Շատ ավելի վատ կլինի, եթե որևէ թշնամական մթնոլորտ ստեղծվի։ Բակուր Հովանիսյանը հարիճավանքի ընծայարանի ֆիզիկայի ուսուցիչն է։ Գյուղապետի պաշտոնի համար պայքարում է գյուղում փոփոխությունների ակնկալիքով, թեև նշում է լուրջ խնդիրներ, որպես այդպիսին հարիճը չունի։ Եթե ասենք հարիճում գլոբալ մեծ խնդիրներ կան, հատուկ լուծման կարիք ունեցող ոչ, բայց օրինակ շատ վատքար վիճակում է հիմա գտնվում մեր մանգապարտեզը, կարելի է քայլեր ձեռնարկել մանգապարտեզի բարվոք վիճակի ստեղծելու համար։ Բազում խնդիրներ կան, ասել թե մեր գործող գյուղապետը, որը 3-4 անգամ վերընտրվելով ոչինչ չարել, դա էս ուտ կլինի, բայց մենք նաև հասկանում ենք, որ եթե զարգանում է աշխարհը, զարգանում է հանրապետությունը, զարգանում են նաև համայնքները։ Եթե լավ բաներ էլ կա, շատ վատ բաներ էլ կա։ Մեր գյուղում արդեն 20 տարի մեր գրադարան չունենք։ Ծրագիրը մենակ ներկայացնելը չէ, գիտեք ինչ, հավատացեք ծրագիրը ասել, ես գյուղում 10 կիլոմետր ասֆալտ եմ շինելու կամ ճրագիծը 5 կիլոմետր, ու պետք է այդ ժամանակ ժողովուրդն ինձ հասցնի, թե որտեղ ի՞նչ ձևով է ծրագրերը իրականացնել։ Լսենք, ավել լավ կլինի, որ գիտենանք ինչ ենք անում, ինչ ենք անում, ու մենք կնդրելու, ինչ ենք կնդրելու։ Երկու թեկնածուները գուցե տարբեր ծրագրեր ունեն, բայց նաև մեկ ընդհանրություն ունեն, դա քաղաքական հենարանի բացակայությունն է, այսինքն երկուսն էլ անկուսակցական են։ Կուսակցական պատկանելություն չունեմ, ոչ սատարող կուսակցություն էլ չկա, ինձ բազմաթիվ առաջարկներ են եղել կուսակցական անտամագրության համար, ես հրաժարվել եմ, ինքն առաջադրված եմ, հատուկ քաղաքական կողմնորոշում չունեմ։ Կոմունիստների օրոք 2 տարի եղել եմ կոմունիստական կուսակցության անդամ, դրանից հետո որևէ կուսակցության մեջ չեմ մտել, չնայած շատ առաջարկներ եմ ունեցել քաղաքապետան աշխատած տարիներին, գյուղապետ աշխատած տարիներին, շատ-շատ առաջարկներ մարզբենների, քաղաքապետի կողմից, թե մտեք մեր կողմ, ես չեմ մտել որևէ կուսակցության մեջ, որովհետև իմ կարծիքս է, որ անկուսակցական ամեն տեղ կարա իրեն հարցերը ռեալ ձևով ներկայացնել։ 5 գյուղապետի և նոր թեկնածուի միջև ընտրությունը գյուղացիներն են խոստովանում, որ հեշտ չէ, նույն գյուղից, նույն ազգից տես ու ծանոթ են երկուսին էլ։ Հարիճի 870 ընտրողները կողմնորոշվելու համար 15 օր ժամանակ ունեն, գյուղապետ ընտրելու են փետրվարի 17-ին։ Լուսինե Հայրապետյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։ Գյումրիում նոր երթուղային ցանց է լինելու, ուսումնասիրությունների նախագծման աշխատանքները արդեն սկսված են, 1 տարի առաջ էր մեկնարկելու փոփոխությունների նախագիծը, հետաձգվեց փողոցաշինական ծրագրերի ուշ մեկնարկի և անավարտ մնալու պատճառով։ Քաղաքում երթուղիների սպասարկումը անհամաչափ է կազմակերպված, որոշ թաղամասերում տրանսպորտ չի աշխատում, մյուսներում երթուղիների թիվն է քիչ, իսկ երեկոյան ժամերին հատկապես ծայրամասային թաղամասեր տրանսպորտ չի մտնում։
Տրանսպորտով Գյումրիի մի ծայրից մյուս հասնելու համար ամենաշատը 15 կիլոմետր է անցնելու, իսկ ընդհանուր քաղաքը զբաղեցնում է 3626 հեկտար տարածք։ Բնակիչներին սպասարկում են 2 ավտոբուսային և 11 միկրոավտոբուսային երթուղիներ։ 9 տարի է երթուղային ցանցը չի փոխվել, իսկ բնակչության ներքին տեղաշարժն ավելի արագ է եղել։ Շատերը տնակներից տեղափոխվել են նորակառույց թաղամասեր, արդյունքում շահել են նոր թաղամասերը սպասարկող երթուղիների ընկերությունները, հակառակ դրա պակասել են տրանսպորտային միջոցները քիչ բնակեցված տարածքներում։ 25 համար է իրար վրա ելած կրկած իրար կեշտան գուկած, 10 անգամ սիգտ կան ժողովուրդ կա, միատ նորմալ ավտոբուս կոնետրել։ 14 համար լավ չի աշխատում, որովհետև հետ կծի վրա են կնում են գործի, բացարձակապես չենք կարող օգտվել։ Հետո 28-ը ճանապարհները ամենակարևորը, որ կնանանք, որ նա վարորդները նորմալ ժամանակին տեղ հասցնեն ժողովրդին, ուրիշ ոչ մի բան, ճանապարհ չկա։ Ճանապարհները խնդիրներից մեկն է, որից վարորդն ու քաղաքացին միշտ են բողոքում, իսկ մնացած դեպքերում ուղևորները տրանսպորտի անկանոն աշխատանքից են դժգոհում, վարորդներն էլ պակաս ուղևորից։ Դրանից է, որ ասում են, չեն ուզում երկար սպասարկել երթուղին, քանի որ ֆինանսապես ձեռնտու չէ, օրվա մեծ մասը քաղաքում շրջում են կիսադատարկ։ Ես դժգոհ մեջը մարդ չկա, դարդակ է։ Ինչն է պատճառը։ Չգիտեմ ինչն է պատճառը։ Ինչի, ինչի հետ է դա կապված։ Ժողովրդի քյասի գության։ Դրամը մարշուտա չեն նստի։ Տաքսի դրով մարդ։ Էժան կամ գրպանին հարմար գին առաջարկող տաքսի ծառայությունները քաղաքային տրանսպորտը սպասարկող վարորդներն են ասում, որ հարվածել են իրենց գրպանին։ Լինում են օրեր, որ քաղաքի մի ծայրից մյուսը հասնում են 2-3 ուղևորով, սա իր հերթին փողոցների քանդված վիճակն էլ մի կողմից պատճառ են սպասարկումից հրաժարվելու։ Դեկտեմբերին հայտարարված հերթական երթուղիների մրցույթին մասնակցող ընկերություններ չեն եղել։ Սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունները դիմում են ներգրավել, հրաժարվել են երթուղից ու օրենքով սահմանված կարգով շահագործել են երթուղին 45 օր ժամկետով, մինչև որ մենք լուծել ենք պայմանագիրը տվյալ ՍՊ-ի և համայնքապետարանի միջև։ Հրաժարված երթուղիները դարձյալ 11, 14 և 28 համարներն են, նրանց համար նոր մրցույթ չի հայտարարվի, իսկ մյուս երթուղիների սպասարկման պայմանագրերի ժամկետներն էլ մայիս-հունիս ամիսներին կավարտվեն ու կլուծարվեն։ Քաղաքում նոր երթուղային ցանց է ներդրվելու, դրա համար էլ ընկերությունների հետ նոր պայմանագրեր չեն կնքվելու։ Նոր երթուղային ցանցի ստեղծելու իմաստը կայանում է դրանում, որպեսզի կատարվի լուրջ մոնիտորինգ բնակության, ազգաբնակության շրջանում, կոնկրետ որ թաղամասում ինչ բնակչություն է ապրում, ինչ տոգոս է օգտվում տրանսպորտից, որպիսի կարողանանք այնպիսի ցանց ունենանք, որ ՍՊ-ներին հետաքրքրի տվյալ ցանցի շահագործումը։ Ուսումնասիրություններն ու քարտեզագրման աշխատանքները սկսված են, հունիս ամսին կհայտարարվի մրցույթ, որին իրավունք ունեն մասնակցել տարբեր ընկերություններ, բայց տրանսպորտային ցանցի շահագործումը այսուհետ իրականացնելու է միայն մեկ կազմակերպություն։ Նոր երթուղային ցանցի սպասարկման առավելությունը կտրվի այն ընկերությանը, որը կունենա համեմատաբար նոր տրանսպորտային միջոցներ, սակագնի փոփոխություն չի անի, իսկ նույն ուղեկցով կաշխատի միայն մեկ տրանսպորտային միջոց։ Նոր երթուղային ցանցով հաստատ չի լինի նույն ուղեկցով անցնող տարբեր երթուղիներ, այսինքն տարբերի նկատի ունեմ ավտոբուսային և միկրոավտոբուսային։ Ենթադրենք, օրինակ բերեմ 28 առաջի համարի, ենթադրենք կամ կլինի առաջի համարի ավտոբուս, կամ կլինի 20 համարի միկրոավտոբուս։ Կփոխվեն երթուղիները, տրանսպորտի համարներն ու ժամաքանակը։ Նախատեսում են առավոտյան 7:30-ից մինչև 21:30-ը սահմանել տրանսպորտի աշխատանքը քաղաքում։ Նոր երթուղային ցանցի մեջ ներառված է բոլոր նոր այս եվրոպական ծրագրերով, համաշխարհային բանկի ծրագրերով նախատեսվելիք վերանորոգվող փողոցները։ Այդ փողոցներով երթուղիներ անցնելու են անպայման։ Գտնվանք մի քանի փողոցներ, որտեղ ներկայումս չկա լինելու։ Կոմիդաս փողոցը, Կերցեն փողոցը, Սպանդարյան փողոցը։ Նոր երթուղային ցանցի ներդրմանը զուգահեռ քաղաքի կենտրոնական փողոցներում կտեղադրվեն նաև նոր կանգառներ, որոնք կլինեն GPS համակարգով, ինտերնետով, իսկ հատուկ համակարգով ուղևորները կհետևեն երթուղայինների տեղաշարժին։ Առաջին 3 smart կանգառները Գյումրիում կտեղադրվեն մարտ-ապրիլ ամիսներին։ Ալեքսան Սարգսյան, Դավիթ Աթոյան, Հորիզոն։ Այժմ այսքանը, նորությունների սպասեք մեր հաջորդ թողարկումներում։